Երկու օր առաջ, մարտի 29-ին, Չարենցավանում 5 երիտասարդի էին դանակահարել։ Մեկը մահացավ, 21 տարեկան էր։ Դրանից մի քանի օր առաջ էլ, կարծեմ մեկ օր առաջ, երկու քաղաքացի հրազենային վիրավորմամբ տեղափոխվել էին Դիլիջանի հիվանդանոց։ Դրանից առաջ Վաղարշապատի ՔՊԱ-ական քաղաքապետ Դիանա Գասպարյանի ընտանեկան գազալցականում սպանություն եղավ։ Գրվեց, որ իրավապահները խուզարկել էին գազալցականը ու հայտնաբերել ռազմամթերք, թմրանյութ։ Ամեն օր այսպիսի դեպքեր են լինում, բա ինչու ներքին գործերի նախարարը չի գիտակցում իր պատասխանատվության աստիճանը։ Վիլենի չափ չկա։ Ինչու նրան Նիկոլը SMS չի ղրկում։ Ոչ էլ Էջմիածնի քաղաքապետին, ում անվան շուրջ անընդհատ սկանդալներ են։ Իմիջիայլոց, երբ 5 երիտասարդ դանակահարվեցին Չարենցավանում, այդ քաղաքում ոստիկան չէր մնացել, ամբողջը Երևանի կենտրոնում էին։ Հանրապետության հրապարակով, Սախարովի հրապարակով, Օպերայով, Վերնիսաժի այգով, կառավարական դաչաների մոտ, Մելիք Ադամյան փողոցում ու ընդհանրապես ամբողջ կենտրոնը ոստիկաններով էր լցված։ Գիտեք ինչի՞, որովհետև արցախցիները հանրահավաք էին անում ու պահանջներ ներկայացնում իշխանությանը։ Ամբողջ միտինգի ժամանակ նրանք Նիկոլ անունը չեն տվել, բայց Նիկոլը վախից բոլոր ոստիկաններին հավաքել էր շուրջ բոլորը, իսկ մարզերում սպանություններ էին։